Ամառը հրդեհների համար բարենպաստ շրջան է։ Այս տարի դրանց թիվն ավելացել է, մեծացել են նաև ծավալները։ Սյունիքի մարզային փրկարարական վարչության պետ Արթուր Հարությունյանի խոսքով, հրդեհների հավանականությունն ու ռիսկայնությունը գնահատում են դեռ գարնան ամիսներին։ Հրդեհների հավանականությունը մենք արդեն գնահատում ենք գարնանը։ Երբ տեղումները շատ են, խոնավ գարուններնում, արդեն մենք գիտենք, որ խոտածած կույտը կայունը շատ, քանի որ գյուղատնտեսությունը չի օգտագործում այդ տարածքները, այսինքն խոտը չի հնձվում, մեծ մասամբ մնում է, չորանում է ամռան ժամանակաշրջանում և հրդեհի վտանգ իրենից ներկայացնում։ Հրդեհներ մեծ մասամբ բռնկվում են մարդկանց պատճառով և ամենևին էլ կարևոր չէ պատահականության, թե դիտավորության արդյունքում է դա տեղի ունենում։ Շատ հաճախ էլ մեծ տարածքներ են ընդգրկում դարձյալ մարդկանց անտարբերության շնորհիվ։ Խոտածած տարածքները հրդեհում են մարդկանց կողմից, ասենք ոչ մի հրդեհ ինքնուրույն չի լինում, մարդու գործունեության արդյունքում է վերջիվերջո։ Դա կլինի անփույթ վերաբերմունք կրակի, թե դիտավորություն, միանույն է մարդն անում։ Եվ ժամանակին ահազանգը, մեծ մասամբ մարդիկ չեն զանգում, կարծելով, որ ինչ-որ մեկը զանգել է, ոչինչ եթե կրկնվեք, ինչքան շուտ ահազանգվեք, այնքան կրակը շուտ կմարվի և վնասներ քիչ կլինեն։ Եվ ոչ մեկը թող չկարծի, որ դա իրեն վնաս չի, իր տանից հեռու է, իր այգուց հեռու է, մի օր իրենց կվարվի, եթե ուշադիր չլինեն։ Պետք է միշտ լինել ուշադիր, կրակի հետ չխաղալ, դա կատակ չի։ Այսօր մենք վկա ենք մեծ տարածքները այրվում Ղարաբաղի տարածքներում, և մենք էլ մեր օգնությունն ենք ցուցաբերում, մեր տղաները այնտեղ են արդեն 10 օր է, և ասեմ, որ արդեն մեր հսկողության տակ է, շուտով կավարտենք։ Կապանի տարածաշրջանում խոտածածկ տարածքներում ու անտառներում բարեբախտաբար խոշոր հրդեհներ չեն արձանագրվել։ Ինչ վերաբերում է մեր տարածքներին, դեռ չի սկսել Փառք Աստծո, բայց պատրաստ ենք, կազմը պատրաստ, տեխնիկան, հրշեջ փրկարարները, ինչպես ցանկացած տարի, այս տարի նույնպես պատրաստ ենք աշխատել, մարել, չթողնել, որ մեծ տարածքներ այրվեն։ Փոխարենը հրդեհվել են բնակարաններ, շենքեր ու մեքենաներ։ Մեղրի հրդեհի վերաբերյալ, այնտեղ ինչպես գիտեք, հրդեհվել էր երեքհարկանի մուտքանի բազմաբնակարան շենք, մենք կարողացանք մեր հրշեջ փրկարարները մեղրին ճիշտ գնահատել իրավիճակը և առաջնահերթ հանգցնել մարել սեփական տանկրակը նոր շենքի հրդեհին։ Եթե այդ տունը չմարվեր, դուք երևի տեղում եղել եք, այնտեղ մեծ թաղամաս է, իրար կպած, բոլորը չոր, ավտոճանապարհներ չկա, ջուր չկա, ինչ կլներ, եթե այնտեղ հրդեհ բռնկվեր։ Եվ մեր տղաների սխրանքը կայանում է նրանում, որ կարողացան կանխել մեծ դժբախտությունը։ Արթուր Հարությունյանը հերթական անգամ խորհուրդ տվեց զգույշ և զգոն լինել, պահպանել անվտանգության կանոնները և կրակ կամ ծուխ տեսնելու դեպքում անմիջապես զանգահարել արտակարգ իրավիճակների վարչություն։Հունիսի 2-ից մեկնարկած միասնական քննությունների առաջին փուլը ավարտված է։ Այսօր Հանրապետության բոլոր քննական կենտրոններում անցկացվեց վերջին քննությունը՝ ռուսաց լեզու առարկայից։ Սյունիքում այս քննությանը նախապես գրանցված 17 դիմորդներից մասնակցեց 16-ը։ Քննությունը ընթացավ առանց խնդիրների։ Քննությունը սկսվել է կարգի համաձայն 9:30 րոպե, ընդհանուր մասնակցողների թիվը 17, մեկ բացակայով, շատ խաղաղ, մենք անգամ ձանձրանում ենք այնքան խաղաղ է անցնում։ Դիմորդներից շատերը ռուսաց լեզու քննությունից մեծ սպասելիքներ ունեն, հատկապես որ նախորդ քննությունների արդյունքները այնքան էլ գոհացուցիչ չէին։ Ուզում եմ ընդունվեմ ճարտարապետական համալսարանի թարգմանչական գործտեխնիկական թարգմանում բաժինը։ Երկրորդ քննությունը սեր, առաջինը անհաջող էի գրել հիվանդեի, այս մեկը երևի թե լավ եմ գրել։ Արջևո միասնական քննությունների երկրորդ փուլն է, որին կմասնակցեն բանակի զորացրվածները, արտեկրից ժամանակները, ինչպես նաև հիվանդության պատճառով քննությանը չմասնակցած դիմորդները։ Երկրորդ փուլը պիտի սկսի հուլիսի 2-ից մինչև ամսի 8-ը, և վերջնական արդյունքները ընդհանուր արդեն կամփոփեն երկրորդ փուլից հետո։
Երկրորդ փուլին մասնակցում են օրինակի համար նրանք, ովքեր ուշ են ավարտում իրենց ուսումնական պրոցեսը, քոլեջի ուսանողներ, արտերկրից ժամանացներ, նաև մարդիկ, ովքեր տարբեր պատճառներով առաջին փուլին չեն կարողացել մասնակցել, մասնակցում են երկրորդ փուլին։ Քննության վերջնական արդյունքները պարզ կլինեն երկրորդ փուլի ավարտից հետո։ Ավելացնենք, որ այս տարի Հանրապետության բուհերում իրենց ուսումը շարունակելու համար հայտ է ներկայացրել 11,803 դիմորդ։ Հանգստյան շրջանի մեկնարկը խթանում է տուրիստական գործակալությունների աշխատանքը։ Բացի ուղևորափոխադրումներից, վերջիններից համար առաջնային է դառնում հաճախորդներին ճիշտ առաջարկներ ներկայացնելն ու բավարարել նրանց պահանջները։ Կապան Տուր տուրիստական գործակալության համար ծանրաբեռնված են համարվում հատկապես ամռան և ձմռան ամիսները։ Փորձը ցույց է տալիս, որ տուրիստական սեզոնակոչվում հունիսից մինչև օգոստոս ընկած ժամանակահատվածը, ինչպես նաև դեկտեմբերի 20-ից մինչև հուներվարի կեսերը։ Ընթացքում տուրիստների հոսքը շատանում է և դիմորդների մեծ բանակ է լինում, աճ է լինում։ Գործակալությունն իհարկե հաճախորդներ ունի, բայց նախորդ տարվա համեմատ նրանց թիվը կտրուկ նվազել է։ Այս տարվա համար կարող եմ ասել, որ չեմ զգում, որ տուրիստական մեր սեզոնը բացվել է, որովհետև անցյալ տարիների համեմատ թիվը բավականին քիչ է։ Եթե նախորդ տարիների վերլուծությունը վերցնենք, ուրեմն հունիս ամսվա համար մեզ դիմել էին 70-ից ավել հաճախորդներ, այս տարվա ընթացքում ընդամենը կարող ենք մինչև 20-ը հաշվել հաճախորդների թիվը։ Մարդիկ հանգստանալու են մեկնում և ընտանիքներով, և մենակ, իդեպ միայնակ սովորաբար մեկնում են առողջարաններ։ Վրաստանում տեղի ունեցած ջրհեղեղի պատճառով շատ ընտանիքներ այսօր նախընտրում են Հայաստանի որևէ վայր։ Եթե վերցնենք հունիս ամիսը, մենք գոնե մի 20-25 հաճախորդ ունենք դեպի Վրաստան։ Այս տարվա ընթացքում մենք ունենք ընդամենը 2 հաճախորդ, որը Վրաստանում հանգստանում է, և հաճախորդների այդ հոսքը լրի պակասել է, մարդը եթե գալիս էր Վրաստանում հանգստանալու համար, հիմա նա դիմում է Հայաստանի համար։ Այդտեղ արդեն նախընտրելի է, քանի որ ծովային ինչ-որ ջրի հետ կապված հանգիստ էին ուզում, Սևանում են հանգստանում, կամ հիմա առաջարկում ենք դեպի Ռուսաստանի կուրորտներ, Սոճի, Գելենջիկ կամ Ղրիմ։ Հայաստանի ներսում հիմնականում հանգստանում են առողջարաններում, հանգստանում են մենակ կամ ընկերուհու հետ կամ նեղ բանով, նեղ կրուկով, իսկ Հայաստանից դուրս հիմնականում ընտանիքներով են հանգստանում։ Ավելի շատ հաճախորդներ դիմել են Հայաստանում հանգստանալու համար, այնտեղ բացառիկ դեպքեր ունենք, որ նորապսակներն են կամ գիտեմ, այսինքն կամ այն մարդիկ, ովքեր նախապես պլանավորել էին, իրենց բյուջեն կազմավորել էին, բյուջեի համապատասխան մաս պահել էին տուրիզմի համար, նրանք են արտագնա դուրս գնալու համար, բայց հիմնականում դիմում են Հայաստանում հանգստանալու համար, և հիմնական հաճախորդները սոցփաթեթի շահառուներն են, որ կարող են թույլ տալ իրենց, քանի որ մասնավորապես իրանց հանգիստը ֆինանսավորվում է պետության կողմից։ Գործակալությունն այսօր շատ առաջարկներ ունի, վերջինս ապահովում է հաճախորդի հանգիստը նրա իսկ նախընտրած վայրում։ Մենք փաթեթներ կազմել էինք բավականին դեպի Վրաստանի հանգստյան գոտի, ճիշտն ասած ես հիմա դա մի քիչ վախենալով եմ առաջարկում, նույնիսկ ձգտում եմ իմ առաջարկների մեջ հետին պլանում նրան թողնել։ Առաջարկում ենք հանգիստը Ռուսաստանի հանգստյան գոտիներում, առաջարկում ենք Հայաստանը, դե արդեն Հայաստանի տեսարժան վայրեր, հյուրանոցներ, առողջարաններ բոլորին հիմնական մեծ մասին ծանոթ է և կարող ենք դա կազմակերպել։ Առաջարկում ենք նոր առաջարկը այս տարվա համար Հորդանանը, որը բավականին մատչելի գնով կարող ենք կազմակերպել, մեկ անձի համար ենտեղ վերցած մինչև $650 սահմանով, դա ներառյալ ավիատոմս, հանգիստ և սնունդ, տրանսֆեր ևս։ Եվ առաջարկում ենք Եգիպտոսի համար ունենք բավականին էժան տարբերակներ, սկսած $350 համարժեք դրամից,
ունենք Բուլղարիայի մեծ առաջարկներ, մեծ բազա ունենք Բուլղարիայի հանգստյան տներից, քանի որ ես երկու ամիս առաջ տուրիստական միջազգային բաներ այդ միջոցառում էր, որին եւ մենք էինք մասնակցում եւ այնտեղ Բուլղարիայի դեսպանատան հետ կապեր ենք ձեռք բերել, փոխ համաձայնության ենք եկել, որ մեր միջնորդ, մեր կողմից ներկայացված հաճախորդները մեծ մասը կստանան անպայման վիզան Բուլղարիա մեկնելու համար։ Ունեմ ամրագրումներ սոցփաթեթը, որը նախապես իմ հիմնական հաճախորդները, որը քանի արդեն որ 3-4 տարիներ հանգստանում էին, դիմել են, մարդիկ ամրագրում արել են, բայց փոխանցման հետ կապված ինչ-որ խնդիրներ կա։ Այս այդ խնդիրները որտեղ է ծագում, ով արհեստական այդ խնդիրը առաջացնում, դա չեմ կարող ասել, բայց դա բավականին նպաստում է, որպեսզի մարդը չկարողանա իր հանգիստը կազմակերպել։ Ամեն դեպքում կան հաճախորդներ, կան որ սոցփաթեթով ամրագրումներ ունենք, հանգստացողներ հիմա էլ ունենք եւ հուլիս ամսվա համար արդեն թվով մի 200 հանգստացող ունենք նախատեսված։ Տեղում գործում է զեղչային ճկուն համակարգ, ինչպես նաև տուրիստական փաթեթների ապառիկ վաճառք, որը ձևակերպվում է տեղում եւ կարդ ժամանակում։ Մեր մոտ զեղչային ճկուն համակարգ գործում է։ Այսինքն կոնկրետ այս տարվա համար առաջարկում եմ սոց փաթեթով հանգստացողների մի կողմը, տրանսպորտի մի կողմը հոգալույա տուրիստական գրասենյակը, այն մարդիկ, ովքեր սոցփաթեթով չեն, կանխիկով են վճարում, երկու կողմն է հոգալու տուրիստական գրասենյակը նրանց տրանսպորտային ծախսերի, եւ ինչպես արդեն մեր մոտ սովորույթ է դարձել, տարվա վերջին բնականաբար մեր բոլոր հաճախորդները մասնակցելու են մրցանակաբաշխությանը, ընդ որում էլի ինչ որ մենք այնտեղ ինչ որ քայլեր անում ենք, զեղչային համակարգ որպես անհատական զեղչային համակարգներն նույնպես գործում են։ Եթե նախորդ տարին միայն մեկ բանկի հետ էինք համագործակցում ապառիկը տեղում շրջանակներում աշխատելու համար, այս տարի արդեն երկու բանկի միջոցով ենք ապառիկը կազմակերպում, և դա շատ արագ գործընթաց է, գործընթացը հենց գրասենյակում է կազմակերպվում, այսինքն հաճախորդը բանկ չի գնում, քաշքշուկ չենք ուզում, տեղեկանքի միջին եւ այլն աշխատավայրից տեղեկանք չենք ուզում, միայն անձնագիր, սոցիալական քարտ եւ հաճախորդի ներկայություն։ Ինչևէ, հունիսն արդեն ավարտվում է, բայց դեռ երկու ամիս կա հանգստի մեկնելու համար։ Ուստի կարող եք չշտապել, ուսումնասիրել գործակալությունների առաջարկներն ու ընտրել լավագույն տարբերակը, քանի որ լիարժեք հանգիստ է բարեխիղճ և ճանասեր աշխատանքի գրավականն է։